Naira Hovakimyan-ը մաթեմատիկոս է, ծնվել և մեծացել է Երևանում, գերազանց ավարտելով Երևանի թիվ 139 դպրոցը 1983 թվականին ընդունվել է Երևանի պետական համալսարանի մաթեմատիկայի և մեխանիկայի ֆակուլտետը։ 1988-ից 1992 թվականները սովորել է և պաշտպանել է դոկտորական աշխատանքը Մոսկվայի Կելդիշի անվան կիրառական մաթեմատիկայի ինստիտուտում։ 1994 թվականին ստացել է կրթաթոշակ և մեկնել Գերմանիա, այնուհետև աշխատել է Ֆրանսիայում և վերջապես հրավիրվել է ԱՄՆ, որտեղ և ապրում է մինչև օրս։ Նաիրան աշխատում է կառավարման և նավիգացիոն համակարգերի բնագավառում։ Նրա ստեղծած համակարգը լայն կիրառում է գտել ամբողջ աշխարհում։ Փոքրուց լեզուների հանդեպ մեծ ձգտում և հետաքրքրություն ուներ, և մինչև 5-ից 6-րդ դասարանը խորացված սովորում էր անգլերեն լեզուն։ 6-րդ դասարանից հետո սկսեց սովորել երկրաչափություն և ֆիզիկա, իսկ 9-ից 10-րդ դասարաններում արդեն հստակ պատկերացում ուներ, թե ինչով է ցանկանում զբաղվել կյանքում։ Ոսկե մեդալով ավարտելով դպրոցը Նաիրան ընդունվում է Երևանի պետական համալսարանի մեխանիկա-մաթեմատիկական ֆակուլտետը և ավարտելով այն գերազանցության դիպլոմով որոշում է շարունակել իր ուսումը Մոսկվայում։ Քանի որ այն ժամանակ դռները դեպի արտասահման փակ էին, միակ տարբերակը Մոսկվա գնալու դա ուսումը շարունակելն էր։ 1992 թվականի հունվարին Նաիրան վերադառնում է Հայաստան, իսկ 1994 թվականին Գերմանիայի դեսպանության միջոցով կրթաթոշակ է ստանում և փոխանակման ծրագրով մեկնում Գերմանիա։ Այնտեղ մնում է 1.5 տարի և ընթացքում մեկնում նաև Ֆրանսիա։ Ֆրանսիայում ներկայացնում է իր դոկտորական թեզի արդյունքները և կապ է հաստատում մի պրոֆեսորի հետ, ով հրավիրում է իրեն աշխատանքի։ 1996 թվականի դեկտեմբերին Նաիրայի թեկնածուական աշխատանքի արդյունքները ներկայացվում են Ճապոնիայի Կանագավա քաղաքում կայացած դինամիկ խաղերի և կիրառությունների 7-րդ միջազգային գիտաժողովում, և նա դառնում է երիտասարդ հետազոտող լավագույն աշխատանքի դափնեկիրը։ Նա պիտի մեկներ Ճապոնիա մրցանակը ստանալու համար, սակայն ֆինանսավորման խնդիր կար։ Մրցանակի չափը կազմում էր $1000, իսկ ընդհանուր ճանապարհածախսը $1500։ Նրան օգնում է Երևանում ՄԱԿ-ի գրասենյակը տրամադրելով գումարը։ Ճապոնիայում Նաիրան հանդիպում է Իսրայելից մի պրոֆեսորի, ով հրավիրում է իրեն կարճատև այցելության Տեխնիոն։ Գտնվելով Իսրայելում նա իմանում է ամերիկյան Ջորջիայի տեխնոլոգիական համալսարանի աշխատելու հնարավորության մասին և որոշում է փորձել դիմել այնտեղ, չնայած որ այն մի փոքր տարբերվում էր իր նեղ մասնագիտացումից։ Նրան հաջողվում է ընդունվել Գեորգիայի համալսարան և այդպես 1998 թվականին նա հայտնվում է Միացյալ Նահանգներում։ Չնայած այն հանգամանքին, որ Նաիրան մինչև այդ որևէ փորձ չուներ այդ բնագավառում, միանում է մի խմբին, որն աշխատում էր թռիչքների ինժեներական կառավարման վրա։ Նաիրան սովորում է մի քանի նոր ոլորտների ֆունդամենտալ հիմունքները այդ գործընթացում իր դերակատարումն ունենալու համար։ Մի քանի տարիների ընթացքում Նաիրային հաջողվում է մշտական աշխատանք ստանալ ԱՄՆ-ում և իրեն առաջարկում են աշխատել Վիրջինիայի պոլիտեխնիկական համալսարանի ֆակուլտետում։ Նա իր ուսանողների և ասպիրանտների հետ սկսում է աշխատել նոր ուղղության վրա, ադապտիվ կառավարման համակարգեր, որն օրինակ թույլ է տալիս ավիացիոն անվտանգության ապահովման միջոցով իրականացնել օդանավերի հսկողությունը և կառավարումը չվերթի ծայրահեղանկայուն եղանակների պարագայում։ Այդ աշխատանքը շատ բարձր գնահատականի է արժանանում և նոր հնարավորություններ բացում բազմաթիվ այլ ոլորտներում դրա արդյունքների ավելի լայն կիրառության համար, օրինակ ծովային տեխնիկա, նավթահանություն, ցավազրկում և այլն։ 2008 թվականին Ուրբանում և Շամպեյնում Իլինոյսի համալսարանը հրավիրում է Նաիրային իր մոտ, որտեղ նա աշխատում է մինչ օրս։ Մասնագիտական ասպարեզում Նաիրայի համար գլխավոր դժվարությունը հանդիսացել է այն, որ նա չուներ ամերիկյան կրթություն։ Երջանկությունը դա մի մեծ ադամանդ չէ, այլ փոքրիկ քարերի հորմոնիկ խճանկար։ 19-րդ դարի ֆրանսիացի հայտնի վիպասան Ժան-Բապտիստ Ալֆոնս Կարի հենց այս խոսքն է հանդիսանում Նաիրայի կարգախոսը։ Նա խոստովանում է, որ հենց այս սկզբունքով է ապրում և առաջնորդվում, փորձելով լցնել իր կյանքը, որքան հնարավոր է շատ գեղեցիկ պահերով։ Նաիրան պահպանում է կապը Հայաստանի հետ և հաճախակի է գալիս Երևան։ Հանդիպում է այդ ոլորտի մասնագետների հետ և մի քանի անգամ դասախոսություններ է կարդացել երևանյան բուհերում։ Շատ ուրախ է, որ հնարավորություն է ունեցել աշխատել Հայաստանի գիտնականների հետ։ Նաիրան հանդիսանում է էլ մեկ ադապտիվ կառավարման տեսություն,
երաշխավորված կայունություն և արագադապտացում գրքի համահեղինակը և 250-ից ավել հրապարակումների հեղինակ է։ Նաիրան նաև դասախոսություններ է կարդում ամբողջ աշխարհում։ Մի փոքրիկ խոսք Նաիրա Հովակիմյանից։ Երբ ինքնահաստատման ճանապարհն արդեն անցնում ես, սկսում ես ավելի մեծ պատասխանատվություն զգալ։ Ցանկանում ես ինչ-որ բանով օգտակար լինել հասարակությանը։ Եթե 20-ից 25 տարեկանում կարող ես ձգտում ունենալ և հաճույք ստանալ թեորեմ ապացուցելուց, ապա հետո մտածում ես, որ միայն թեորեմ ապացուցելով չի լինի, պետք է փորձել գտնել քո տեղը կյանքում։ Եվ վերջապես, որոշ տարիքից հետո արդեն գալիս ես նրան, որ պետք է մարդկանց ինչ-որ լավ ժառանգություն թողնել։ Կյանքի ամեն մի փուլում տարբեր կերպ ես ընկալում և քո շուրջ գոյություն ունեցած աշխարհը, և քո գործունեությունը։ Ես շատ եմ սիրում առաքելություն բառը։ Ինձ թվում է, շատ կարևոր է կյանքի ամեն մի փուլում փորձել ճիշտ ընկալել և իրականացնել քո առաքելությունը։ Երբ դա ստացվում է, հասնում ես հաջողության։ Naira Hovakimyan-ի մասնակցությամբ ստեղծած Ինտելին Air ընկերությունը համարվում է առաջատարներից ողջ Ամերիկայում գյուղատնտեսությունում անօդաչու սարքերի կիրառման հարցում։ Ընկերությունը համագործակցում է գյուղատնտեսների հետ, որոնք մշակում են և ցանում են եգիպտացորեն ու սոյա։ Նրա գիտական մշակումների հիման վրա ստեղծած դրոնները միտված են մարդկանց կյանքը ավելի հեշտ ու հարմար դարձնելու համար։ Այդ դրոնները օրինակ կարող են ջրել տան ծաղիկները, տան մեջ կորած առարկաները գտնել և բերել։ Ինտելին Air-ը նոր տեխնոլոգիաների շնորհիվ օգնում է ֆերմերներին ստանալ կարևոր տվյալներ իրենց դաշտերի մասին, ընթացիկ ճիշտ որոշումներ կայացնելու, դաշտերը համապատասխանաբար խնամելու, բերքը կանխատեսելու և իհարկե եկամուտը մեծացնելու համար։ Ինտելին Air-ի պրոֆեսիոնալ թիմը բաղկացած է ինժեներներից, գյուղատնտեսներից, տեխնոլոգներից, նրանց թվում կան հայեր։ Naira Hovakimyanից բացի ընկերության հիմնադիր են հանդիսանում Ալի Եսայանը ու Արան Էֆեյանը։ Ստարտափի համահիմնադիր և ղեկավար Էլի Եսայանը նշում է, որ համաձայն ՄԱԿ-ի պարենի և գյուղատնտեսության կազմակերպության տվյալների երկրի մոտ 15 միլիոն քառակուսի կիլոմետրը ծածկված է մշակովի հողերով և ոչ Եվրոպան, ոչ Հյուսիսային Ամերիկան չունեն ավելի շատ տարածքներ գյուղատնտեսական նպատակներով օգտագործելու համար, քանի որ կանխատեսվում է, որ բնակչության թիվը 2050 թվականին կհասնի մինչև 9.8 միլիարդի, անհրաժեշտություն է առաջանում օգտագործել նոր տեխնոլոգիաներ գյուղատնտեսական դաշտերի բերքատվությունը բարձրացնելու և մեծ թվով մարդկանց անհրաժեշտ մթերքով ապահովելու համար։ Ստարտափը հիմնադրվել է 2014 թվականին ԱՄՆ-ում, Հայաստանում է ինժեներական թիմի մեծ մասը։ Ինտելին Air-ը շաբաթը մեկ անգամ կազմակերպում է ինքնաթիռի թռիչք ֆերմերի դաշտերի վրայով, մոտ 1000 մետր բարձրությամբ թռչող ինքնաթիռները նկարահանող սարքերով դաշտերը նկարում են այնպես, որ նկարի կետայնությունը լինի 10 սանտիմետր։ Դա նշանակում է, որ նկարի մեջ 1 պիքսելը համապատասխանում է գետնի վրա 10 սանտիմետրի։ Ստարտափի հիմնական մրցակիցները արբանյակներից նկարող ընկերություններն են, որոնք չեն կարողանում ապահովել նման որակ։ Նկարելուց հետո 48 ժամվա ընթացքում ստարտափը ֆերմերներին է տրամադրում նկարներն ու դրանց վերլուծությունները։ Սա կարևոր հատկանիշ է, որովհետև եթե նկարելուց հետո անցնի օրինակ 1 շաբաթ, ապա նկարներն ու տվյալները ակտուալ չեն լինի։ Ինտելին Air-ը դաշտերը նկարում է տեսանելի ինֆրակարմիր ու ջերմային տիրույթներում։ Ինֆրակարմիր տիրույթում շատ լավ երևում է բուսականության առողջ լինելը կամ չլինելը, հնարավոր է նկատել օրինակ հիվանդությունները կամ սննդի պակասը։ Ջերմային տիրույթներում արված նկարները օրինակ կարևոր են հասկանալու համար ջերմաստիճանը դաշտի տարբեր հատվածներում, ինչն էլ կապված է խոնավության հետ։ Dr. Aran Efyan is a senior scientist at CGT, NASA. His general interests are in the areas of computer vision, machine learning, and robotics. Dr. Ara led to lunar mapping and modeling forum. Since 2012, he led the rover navigation team in supporting NASA's future robotics lunar mission, and he is a collaborator on the science team of Mars Curiosity rover mission. Aran Efyan has a BS from Polytechnic University in 1993 and PhD from Georgia Institute of Technology in 1999, and he is one of the CEOs of Intelin Air. Ալի Եսայանը չի ծնվել Հայաստանում, մինչև 13 տարեկան ապրել է Իրանում, հետո բնակչություն է հաստատել ԱՄՆ-ում և հետագայում հիմնել է 4 կազմակերպություն՝ Creation Point System, Integrin, Icon Apps և Intelin Air։
Երբ 31 տարեկան էր, 1996 թվականին նա առաջին անգամ եկավ Հայաստան և 1999 թվականին ուխտ արեց, որ 40 տարի շարունակ ամեն տարի գալու է Հայաստան և ինչպես կարող է օգտակար է լինելու և բերելու է նոր տեխնոլոգիաներ։ Նրա ասելով, իր սիրելի Ամերիկան ինտեգրեց նրան, կրթեց, ֆինանսավորեց և ի վերջո դարձրեց իրեն հպարտ, հանդուրժող և կարեկցող մարդ։ Ուներ իրենից 10 տարով մեծ մենթոր։ Իրար հետ խոսում էին ինժեներության մասին, շատ լավ է եղել մաթեմատիկայից և ուսումնասիրել է փիլիսոփայություն քոլեջում և համալսարանում։ 2 տարի հետո տեղափոխվել է ինժեներության բաժին։ Նա աշխատում էր և ինքնուրույն վճարում իր կրթության համար և հոգում այլ ծախսեր։ Երբ լքեց Իրանը, մի քանի ամիս անց շատ տնտեսական հեղափոխություններ եղան և ստիպված էր ինքն իրեն պահել, այդ թվում հոգալ ապրուստի և սովորելու ծախսերը, քանի որ ծնողների համար շատ դժվար էր։ By 2050, the population on Earth will go above 9 billion. And if we do not change the way we farm today, given the fact that the land on Earth will not grow, we have to grow more food on the same land to feed the 9 billion. With today's farming technology, there is 30% crop loss quite often, which happens because of weeds, diseases, or other issues. And today farmers spend 80% of their time on finding the issues and 20% of their time on treating these issues. We're trying to change this equation to make sure that they can focus on disease and nutrient deficiencies and harvest timing and so on. All the issues that can reduce their yield by the end of the season. So we're working with farmers to take pictures of their farm with aerial imagery to build the ag ImageNet. We have already 150 terabytes of high-resolution imagery and 40 different classes of anomalies. It's the weeds, it's the nutrient deficiency, it's vegetation deficiency, watersheds, different types of anomalies that appear in a farm. So once we collect the images, we have agronomists who can help us to annotate the images for various anomalies. Then these images go to the neural network, and the neural network gets trained using deep learning algorithms to understand what are these issues, differentiate between them. So next time it gets a new image, it can identify to which cluster it belongs and what issues the farmer has to address, and quickly automate the process. Operating drones on large farms is not optimal because the drones have to go back and forth many times to collect all the images at the same time for uniform data analytics. And in Midwest, where farmers have farms stretching 150 miles, is just too much. That's why we went to planes that can fly at a higher altitude and capture more imagery. We gave up on the resolution to some extent by moving from drones to airplanes, but we're still at a much higher resolution than what the satellites provide. I strongly believe that in the future we will have the augmented reality glasses that will get all the information from satellites, from airplanes, drones, soil, weather, and they will provide real-time data analytics and help the farmer to walk along the farm or to have the robotic technologies in the field, and they will enable farmers to grow more on the same land.